վերջին երկու երեք ամսվա ընթացքում փոստային նորոգմանը ենթարկվել շուրջ 35 այժմ աշխատանքներ են տարվում Շչեդրինի և Լալայան փողոցներում։ Հուշանվերներ և շենքային նորմալ պայմաններ ապահովելու խոստումներ մարզիկների պարգևատրում Գյումրու քաղաքապետարանում։ Հայ թուրքական հարաբերությունները հնարավոր է բարելավվեն Թուրքիայում կիրակի նախատեսված խորհրդարանական ընտրությունների արդյունքում քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունը կարող է խորհրդարանում հայտնվել, ինչը կփոխի իրավիճակը երկրի ներսում։ Մինչև 2015 թվականի հունիսի 12-ի եվրոպական խաղերի մեկնարկը ազատ դարձակել բանտարկված իրավապաշտպաններին, միավորված ազգերի կազմակերպության կոչը ուղղված Բաքվի։ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիտորինգային կոմիտեն լսել է իր զեկուցողների Պետրո Ագրամունտի և Տադեուշ Իվինսկու հատուկ զեկույցը Ադրբեջանում ժողովրդավարական ինստիտուտների մասին։ Օրվա տեղեկատվության պայուսորի մարզային թողարկում է ուղիղ եթերում բարևեցեց։ Հունիսի 12-ին նախատեսված են էլեկտրաէներգիայի թանկացման հետ կապված խորհրդարանական լսումներ, այս մասին այսօր ԵՄ-ի հետ զրույցում ասել է ՀԱԿ խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը, նրա խոսքով դեռ օրը հաստատված չէ, բայց բոլորը այդ օրն են մատնանշում, հարցին դրանք փակ են ընթանալու, Մանուկյանը պատասխանել է։ Գալուս Սահակյանը առաջարկել է, որպեսզի փակ ընթանան, բայց բոլոր խմբակցությունները դեմ են դրան, ոչինչ դեռ պարզ չէ, ասել է նա։ Ճանապարհների կառուցման մասին լուրերը ողջունելի են, բայց հարց է ծագում, արդյոք որակապես բարձր մակարդակ կապահովի։ Վարորդները հաճախ անգրում են, որ ասֆալտապատման աշխատանքները միայն արարողակարգային բնույթ են կրում։ Տրանսպորտի և կապի նախարարությունը նշում է, վերջին տարիներին կառուցվող ճանապարհների որակը ավելի բարձր է։ Կոտայքի մարզի քանաքիառաբան Մրգաշեն Արտամետ Նորգեղի գյուղերն իրարկապող հանրապետական նշանակության ավտոճանապարհը վերջին անգամ հիմնանորոգվել է 10 ամյակներ առաջ, ճանապարհի քիչ թե շատ վարվող վիճակը պահպանվում էր փոսային նորոգումներով։ Ծածկի աշխատանքները կավարտվեն 15-օրվա ընթացքում, որից հետո մուտքերի, միջատեղերի ասֆալտապատումը իրականացվի։ Կառավարությունը 2014 թվականին գումար տրամադրեց այս ճանապարհ հատվածի հիմնանորոգման համար։ Ավելի քան 4.5 կիլոմետրանոց ճանապարհի վերականգնման աշխատանքները սկսվեցին անցյալ տարի, Քաշենի 1.6 կիլոմետր երկարությամբ
ծառայությամբ հատվածից հաշնապարին առկա ջրանցքները հատող երկու կամրջի հիմնանորոգումը ևս ավարտվել է 2014-ին, մնացած մասը, որը նախորդից կրկնակի երկար է, ճանապարհաշինարարները պետք է կառուցեն մինչև աշուն։ Բավարարում են բոլոր անհրաժեշտ պահանջվող փորձարկումները, բացառում ենք որևէ ուրեմն որակի հետ կապված որևէ խնդիր, ունենալու ենք շատ որակյալ ճանապարհ։ Ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները նախատեսվում են ավարտվել նախանշված ժամկետից շուտ, գրեթե ամեն օր, չին հրապարակում են լինում նաև տրանսպորտի և կապի նախարարության տրանսպորտի ցիկ պետական հիմնարկի մասնակետները։ Որպես տեղսկիչ ես հավաստիացնում եմ, որ աշխատանքների որակը համապատասխանում է շինարարական ստանդարտներին և նորին։ Արդեն փռված ասֆալտի տարբեր հատվածներից պատահականության սկզբունքով վերցված փորձանմուշները ևս հանձնվում են լաբորատոր փորձարկման, միայն դրական արդյունքի դեպքում է տրվում ճանապարհի շահագործման թույլտվություն։ Կատարում է լաբորատոր փորձարկումներ համապատասխան ասֆալտաբետոնե խառնուրդի բաղադրիչների, նախնական փորձարկման եղանակով, որից հետո թույլ է տրվում իրականացնել ասֆալտաբետոնե խառնուրդ, կատարում է խառնուրդի պատրաստի փորձանմուշի լաբորատոր փորձարկում, որ միայն ասֆալտաբետոնե խառնուրդը մեքենաներով տեղափոխվում է շինհրապարակ։ Պարոն Թոմասյանը նկատեց, որ այսօր կառուցվող ճանապարհների որակը շատ ավելի բարձր է, քան օրինակ մեկ տասնամյակ առաջ, ինչը ճանապարհաշինարարների պրոֆեսիոնալ աշխատանքի և նոր տեխնոլոգիաների, մեքենամեխանիզմների առկայության արդյունք է։ Ստացվել է նաև ճանապարհը կառուցող ընկերությունների ներկայացվող պահանջները և դրանից շահում է ճանապարհի որակը, ինչ պետական և հանրապետական նշանակության ճանապարհների հիմնանորոգումն այս պահին շարունակվում է նաև մյուս մարզերում, ֆինանսավոր կատարվել է պետական բյուջեից և համաշխարհային բանկի միջոցներից։ Տրանսպորտի և կապի նախարարության լրատվական ծառայություն։ Իսկ Գյումրիում վերջին 2-3 ամսվա ընթացքում փոսային օրոգման է ենթարկվել շուրջ 35 փողոց, 3 փողոց էլ ենթարկվել է հիմնանորոգման։ Հիմա աշխատանքներ են տարվում Շեդրինի և Լալայան փողոցներում։ Լալայան փողոցի ավելի քան 260 մետր երկարության հատվածը արդեն խճապատվել է, առաջիկա օրերին այն նաև կասֆալտապատվի։ Սի կոմբինատ թաղամասի Լալայան փողոցը նախորդ տարի ևս ենթարկվել է փոսային նորոգման։ Վերջին անգամ այստեղ լայնամասշտաբ ճանապարհաշինություն և ասֆալտապատում իրականացվել է դեռևս խորհրդային տարիներին։ Փողոցի մաշվածությունը հաշվի առնելով, այս տարի նախատեսվել է Լալայան
մի հատված է ենթարկել փոստային, մոտ 260 մետր երկարություն ունեցող հատվածն էլ հիմնային նորոգման։ Շատ վատ, քարուքան դեր, ավտոները հազիվ կանցնեին, ջարդուխուրդ կենին։ Հացստարի փոստային նորոգումով հաստան միջել վիսինյան փողոցը, դեղ պավազան մեզ սավալ է աշխատանքը, հատպես ասպատ գողություն չուներ, ոտարպես մի 3000 կարակություն մետրը, իմ աշտարի դային կան։ Բնակիչներն էլ իրենց հերթին են դրական գնահատում, ճանապարհաշինական աշխատանքը, սակայն մեկ մտահոգություն ունեն. Փողոցն նախկինում եղած մակերեսով չի շահագործվի, 16 մետր լայնություն ունեցող ճանապարհը կնեղացվի։ Քելել չերյատնի, չեղ մեջ կորազ էին։ Ես կողքեն էլ որա մայտեն է սարկել նախկերի։ Նեղանալու է հա փողոցը ոնց որ նախկինի համեմատ։ Նախկինի համեմատ շատ չէ։ Ինչքան։ Մոտ մի 3 մետր, 3-20 մետր։ Դա կարոցել է խորտային տարիներին, երբ որ գործել մսի կոմբինատը, բնականաբար մեծ գաբարիտի մեքենաները են անցել, փողոցի լայնությունն արվել է 16 մետր։ Հիմա քանի որ նման խնդիր չկա, առարժություն չկա, եւ մեր համար հետո շահագործում ես պաստարում բավական դժվար կլինի, մենք գերակասցինք, որ փողոցը նեղացնենք, դարձնենք 9 մետր, որը լրիվ բավարարի տվյալ թաղամասին։ Փողոցը նեղացնելուց բացի նաև մեկ այլ խնդիր կա, ըստ նախագծի Լալայան փողոցում մայթեր չեն լինի, դրանք փողոցից սամանասատվեն համապատասխան ավազակոպճային կողնակներով։ Դա ճանապարհի կողնակներն են, առաջը ստեր, ժամանակավոր։ Մայթերի վերանորոգում։ Ժամանակավոր նախատեսված է, բայց ոչ հիմա։ Սական սող միջոցների արդյունքում գրանցված բաստողումների հետ մեկտեղ Լալայան փողոցի ենթարկվում է հիմնային ասֆալտապատման, ապա այլ է իրավիճակը թաղամասի մանկապարտեզին ու դպրոցին կից միջանցիկ փողոցում։ Երեխեքը ելել են մանկապարտեզից վրեն խաղանգը։ Երեխա է, լծվել էր ծոցը, միրխիկ է երեխիկը, դզիկ հաղանուկ տեղ են կդեիր անձելի։ Հաղանուկ տեղ են կդեիր անձելի։
ինչ-որ փորին, պես է փորած թողեցի։ Հեմ բերեցիրես, փողերստել ատեցիրոր տզեն, հլը միջավ արեստորս կտզեն։ Են որ բանը շտաբողթություն եկել էր իրոք, ստեղ կայնել է չեր կնա առաջ երտար, ես փոսերի մեջը։ Մատելի թողա վետ դարղա մեկ էր մմջին է միջա խասերին։ Միջին եք ինչ են ենք, սիգեղ հեղավ հինգոր ես պես մնացել։ Մենք հիմա փոսի, ուրեմն դիրկը պիտի ընդրենք, ադրդում է նա արդեն նախագիծը կա, և համպասկան կետերը, նշակետերը պիտի ունենան, ուզում ենք փողոցը կարոցելուց հետո, նոր այդ միջանցի փողոց, որ կատարում է դեպիշտին կեր, դրանցից ճանավար է հարցեք դուզենք, չրայնարասման խնդիր ավավելու պայմանով է դարում։ Ոլորդի պատասխանատուի խոսքով ճանապարհաշինական աշխատանքները նախատեսված է ավարտին հասցնել մինչև հուլիսի 1-ը, սակայն դրանից հետո ևս ֆինանսական միջոցների հայթայթման ու առկայության պարագայում փոսային նորոգման կենթարկվեն քաղաքի այլ փողոցներ։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Շիրակի մարզում ոռոգման շրջանը կընթանա առանց խնդիրների, Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Մովսես Մանուկյանի տեղեկացմամբ մարզի բոլոր ջրամբարներում արդեն բավարար քանակությամբ ջուր է հավաքվել, նրանք լցվում են ամեն օր ապելով ջրի մեծ հոսք։ Բոլոր վատ մտքերը ցրված են վատ կանխատեսումները հերքված Շիրակի մարզի ջրամբարները, ոռոգման սեզոնին խնդիրներ չեն հարուցի։ Մտավախություն ջուրը քիչ է և չի հերիքի, մարզի ցանկատարձությունների ոռոգմանը չի իրականանա, բնությունն է օգնության ձեռք մեկնել գյուղացուն։ Մենք կարավոյության արդեն ստացել ենք ուրեմն տվյալները բոլոր ջրամբարների, ներկա պայդրությամբ Արփիլիջում ունենք կուտակված 22 միլիոն մետր խոնարդ ավել ջուր նախորդարվա համաճության կարնտում 1.04, Սարնախպյուրում և Վարդակարում ունենք ամեն մեկում մոտ 0.5 միլիոն պագազ նախորդարվա համաճությամբ և նույնը Մանտաշի ջրամբարում։ Մարզի 8 ջրամբարում էլ կա կուտակված բավարար քանակությամբ ջուր, դրանք ամեն օր լցվում են մեծ արագությամբ։ Սարնախփյուրի, Մանտաշի և Վարդակարի ջրամբարներն են խնդրահարույց, դրանք էլ են արդեն լցված։ Եղանակ այն պայմանները նպաստավոր են, օդի ջերմաստիճանը շատ բարձր չէ, առկային տեղումներ։ Այն ջրամբարդարպալիշտն է, դա ուրեմն կարնուտի ջրամբարն է, դա Շիրջ ջրանցն է, դա Ախուրյան գետն է, որոնք մենք կազմակերպում ենք Ամասիայի և Ախուրյանի տարածաշրջանի ոռոգման աշխատանքները, այս մասում
չելի կուտակման խնդիր չկա։ Այս պահի դրությամ սարնախ պիրում 1-3 միլիոն վարձակարում 2-8 միլիոն խորանարդ մետր ջուր է կուտակված։ Սարնախ պյուրի վարձակարի և մանդաշի ջրամբարները մուրական 100,000-ից 200,000 մետր խորանարդ ջուր է լեցվում։ Սա այնքան ակտուալ է, որը պատասխանատուին հիմք է տալիս վստահեցման, որ առաջիկայում ոռոգման ջրի պակաս Շիրակի մարզը չի ունենալու։ Արմենուհի Մինեսյան, Արթուր Մարգարյան այսօր։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը այսօր հավաքական հեռագիր է հղել Չինաստանի նախագահ Սի Ցին-Փինին երկրի Հուբեյ նահանգում Յանցզի գետում մարտադար նավի խորտակման կապակցությամբ, որը բազմաթիվ մարդկային զոհերի պատճառ է դարձել։ Վստահ եմ, որ Չինաստանի ժողովրդական հանրապետության կառավարության ձեռնարկած ջանքերը կնպաստեն փրկելու հնարավորինս շատ մարդկային կյանքեր, ասված է Սարգսյանի հավաքական հեռագրում։ Հիշեցնեմ, 458 մարդու տեղափոխող ուղևորատար նավը խորտակվել է 2 օր առաջ։ Ըստ Ռոյթերսի վերջին տվյալների 14 մարդու հաջողվել է փրկվել։ Փրկարանները գետից դուրս են բերել 19-ի մարմինը, մյուսները համարվում են անհետ կորած։ Նախագահ Սարգսյանը այսօր իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի առաջին ռեզիդենտ դեսպան Էյդզի Տակուչին։ Նախագահը շնորհավորել է դեսպանին պաշտոնը ստանձնելու առիթով և ընդգծել, որ մեծ պատիվ և պատասխանատվություն է լինել առաջին ռեզիդենտ դեսպանը և ներդրում ունենալ երկու պետությունների և ժողովուրդների բարեկամության շարունակական ամրապնդման գործում։ Դեսպան Տակուչին շնորհակալություն է հայտնել նախագահի շնորհավորանքի և բարեմաղթանքների համար և վստահեցրել, որ կներդնի բոլոր ջանքերը պահպանելու նախկին դեսպան Տիկահիտո Հարադայի պաշտոնավարման ժամանակաշրջանում երկկողմ միջպետական հարաբերություններում ձեռքբերված առաջընթացը և խորացնելու փոխմբռնման ուղղված շփումներն ու համագործակցությունը տնտեսության, մշակույթի և մի շարք այլ բնագավառներում։ Հունիսի 3-ին Չեխիա կատարած պաշտոնական այցի վերջին օրը Պրահայի արքեպիսկոպոսանում վարչապետ Թովիկ Գաբրանը հանդիպել է Պրահայի արքեպիսկոպոս կարդինալ Դոմինիկ Դուկայի հետ։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Հովիկ Աբրահամյանը բարձր է գնահատել Հայաստանի և Չեխիայի միջև բարեկամական հարաբերությունների խորացումը և այս համատեքստում կարևորել հայ առաքելական եկեղեցու և Չեխ կաթողիկե եկեղեցու համագործակցությունը։ Վարչապետը երախտագիտությունը հայտնել կարդինալին Չեխիայում հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին և
Ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ կազմակերպված միջոցառումներին ցուցաբերած աջակցության համար։ Ոգյունելով Հովիկ Աբրահամյանին, կարդինալ Դուկան բարձրե գնահատել Հայաստանի վարչապետի պաշտոնական այցը Չեխիայի Հանրապետություն։ Նրա խոսքով մեծ պատիվ են ունել քրիստոնեությունը որպես պետական կրոն, առաջին ընդունած և աշխարհի ամենահին ազգերից մեկի ներկայացուցիչներին և նահատելի համարել հայ ժողովրդի ներդրումը համաշխարհային հոգևոր և մշակութային ժառանգության մեջ։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են այլ հարցեր ևս անդրադարձել տարածաշրջանային խնդիրներին։ Արտաքին գործերի նախարարությունում լրագրողների հետ հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը վերահաստատել է, որ Բրազիլիայի Սենատի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ որոշում եղել է։ Դա տեղադրված է նաև իրենց կայքում։ Ես կարող եմ վերահաստատել նաև, որ արտաքին գործերի նախարարությունը ողջունել է Բրազիլիայի Սենատի այդ որոշումը, նշել է արտգործնախարարը։ Հիշեցնեմ, օրեր առաջ տեղեկություններ տարածվեցին, ըստ որոնց Բրազիլիայի խորհրդարանը ճանաչել է հայոց ցեղասպանությունը, որից հետո մի քանի ԶԼՄ հերքեց այս լուրերը, որ դեռևս ընթանում են քննարկումներ։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում Բաքվի ապակա կառուցողական քաղաքականությանն է անդրադարձել ԵՀԿ գործող նախագահ Իվիցա Դաչիչը, ևս մեկ անգամ վերահաստատել է, որ խնդիրը պետք է լուծվի բանակցությունների և երկխոսության միջոցով։ Արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հաստատել է, որ Մինսկի խումբը միակ ձևաչափն է և Հայաստանը ամեն ինչ անում է խնդրի կարգավորման ուղղությամբ, տարբերություն Ադրբեջանի, որը շարունակում է պարբերաբար խախտել հրադադարը։ ԵՀԿ-ն ու կառույցը նախագահող Սերբիան հարավային Կովկասում կայունության և խաղաղության ջատագով են։ ԵՀԿ անդամ Հայաստանը ևս, մեկ այլ անդամ Ադրբեջանն առայժմ իմիտացիայով է զբաղված։ Նախորդին էլ Մամեդզյարովը Դաչիչի հետ հանդիպմանն ասել էր, թե իրենք Ղարաբաղյան խնդրի կարգավորման հարցում տեղաշարժ ակնկալում։ Ադրբեջանը բավական ապակառուցողական և անիրատես դիրքորոշում էր, որում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ վերջին անգամ դա ակնհայտ եղավ Ռիգայում։ Ռիգայի հռչակագրում ընդամենը ընդհանուր դրույթներ էին այն մասին, որ մասնակիցներն աջակցում են Մինսկի խմբին և համանախագահող երկրների ղեկավարների հինգ հայտնի հայտարարություններին։ Ադրբեջանը հակադրվեց այդ դիրքորոշմանը և ցույց տվեց, որ որևէ տեղաշարժ, որևէ փոփոխություն չի
խոսում են համայնքագահների թվի ավելացման մասին։ Նման որոշման համար ԵԱԿ-ում կոնսենսուս է պետք, ընդգծում է Իվիցա Դաչիչը։ Նա նաև Բաքվում է ասել, որ Մինսկի խումբը 3 համայնքագահից է բաղկացած, ու այս ձևաչափն այլ ընտրանք չունի։ Մինսկի խումբը պետք է շարունակի կատանքը, այն պետք է լինի բանակցությունների և երկխոսության միակ ձևաչափը։ Բաքվում էլ ասել եմ, որ մինչև ծանրակշիռ որոշումները կայացնել է, նախ պետք է զբաղվենք անհայտ կորածների փախստականների հարցերով, բայց չենք կարող դա անել, քանի դեռ շփման գծում լարվածություն կա, պետք է ամրապնդենք հրադադարը։ Իդեպ Սերբիան թեև չի ճանաչում Կոսովոյի անկախությունը, սակայն ձգտում է երկխոսության կարոցողական մոտեցում ունի, նշեց Դաչիչը։ ԵԱԿ գործող նախագահը վատ չի համարում, որ նման մեխանիզմներ նաև մեր տարածաշրջանում կիրառվեն։ Դաչիչին հարցին Ռուսաստանի կողմից Ադրբեջանին զենք վաճառելու մասին, հնարավոր է, որ Ադրբեջանն այդ զենքն օգտագործի հայ զինվորի դեմ։ Կողմերը, որոնք մասնակցում են գործընթացին, պետք է պահպանեն պարտավորությունները, երկրները, որոնք Մինսկի խմբում են, պետք է կարուցողական մոտեցումներ ունենան և աջակցեն հակամարտության կարգավորմանը, ձեր նշած հարցը ուսումնասիրվի, կհանձնարարեմ Անժեկ Ասպրշիկին պարզել ու թեմայի շուրջ խոսել ոչ միայն Ռուսաստանի, այլև մյուս միջնորդների հետ։ Զենք և սպառազինություն դրամադրելու հարցը պետք է ուսումնասիրվի, տեսնենք թե ուր է գնում այդ զենքը։ Բրազիլիայի սենատը ճանաչել է ԱՅՈ-ց ցեղասպանությունը, վերահաստատեց նախարարն Ալբանդյանը, այսպիսով փարատելով որոշ շրջանակների կասկածները։ Կարող եմ վերահաստատել, որ այդ որոշումը ընդունվել է, դրա մասին վերջնական որոշումը հրապարակվել է 3 սենատի կողմից Բրազիլիայի և դրված է սայտում, իրենց կարող է կվացել նաև, և կարող են վերահաստատել, որ Հայաստանը ողջունում է Բրազիլիայի սենատի կողմից ընդունված որոշումը, որ ճանաչում է ՀԱՅՈ-ց ցեղասպանությունը, սենատի կողմից, և իհարկե դա ևս մեկ կարևոր քայլ է միջազգային ջանքերին իննպաստ ուղված ցեղասպանությունների և մարդկության դեմ նոր հանցագործությունների կանխարգելման։ Սիրիան և Սիրիահայության անվտանգության ապահովման հարցը շարունակում է մնալ Երևանի ուշադրության կենտրոնում, ուշադիր հետևում ենք զարգացումներին, փորձում ենք լուծումներ գտնել սիրիահայերի անվտանգության ապահովման տեսանկյունից, ընդգծեց նախարարը, պատմելով Սիրիա կատարած այցի մասին։ Կարծում ենք, որ ճգնաժամը հնարավոր կլինի լուծել ռազմական գործողությունների անհապաղ դադարեցմամբ, երկխոսությամբ Սիրիայի բոլոր քաղաքական ուժերի միջև, Սիրիայի փոքրամասնությունների, ներառյալ քրիստոնյաների, ներառյալ Սիրիահայության իրավունքների պաշտպանությամբ
Եվ իհարկե շատ կարևոր է ահաբեկչության դեմ, տերորիզմի դեմ, ընդհանուր դիրքորոշմամբ և պայքարով։ Հայաստանյան պատվիրակության այցը մեզ համար վիտամին է, նախարին ասել էր CIA-ի կառույցներից մեկի ներկայացուցիչը, Էդվարդ Նալբանդյանն գծում է, Հայաստանի կառավարությունն արել և շարունակում է անել հնարավորը աջակցելու թե Սիրիայում, թե Հայաստանում գտնվող Սիրիա հայերին։ Արկադի Գրիգորյան, Արման Ղարիբյան, Գևորգ Նահապետյան, այսօր։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Երևանում հանդիպում է ունեցել ԵՀԿ գործող նախագահ Սերբիայի արտգործ նախարար Իվիցա Դաչիչի հետ, այս մասին տեղեկանում են Արցախի նախագահի մամուլի գրասենյակից։ Հանդիպմանը քննարկվել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, տարածաշրջանային գործընթացներին վերաբերող մի շարք հարցեր։ Բակո Սահակյանը նշել, պաշտոնական Ստեփանակերտը կողմնակից է հակամարտության խաղաղ կարգավորմանը, ԵԱԿ Միսկի խմբի շրջանակներում և ընդգծել բանակցային լիարժեք ձևաչափի վերականգնման անհրաժեշտությունը, այնելով գործընթացի առանցքային բաղադրամասերից մեկը։ Ստեղծված իրավիճակը բանակցային գործընթացում պայմանավորված է ոչ թե ուրեմն Մինսկի խմբի կազմով, այլ հենց ադրբեջանական կողմի ապակա ռուսական դիրքորոշման։ Օբյեկտիվորեն բանակցային գործընթացում հասնել ռեալ իրական առաջընթացի առանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լիարժեք մասնակցության բանակցային գործընթացի բոլոր փուլերին անհնարին է, եթե Ադրբեջանը կանգնի կառուցողական ճանապարհի վրա, ապա տարածաշրջան զինատեսակների ներկայումը հավելյալ զենքերի գնելու խնդիրը այդքան էլ հրատապ չի լինի։ Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման զինյալները շարունակում են վայրագությունները գնել հարություններ երեխաների աչքի առաջ և սեփական գերեզման փորելու պարտադրանք։ Ջաբհատ ան-Նուսրա ահաբեկչական խմբավորումը Իսլամական պետությունից պակաս վտանգավոր չէ։ Մերձավոր արևելքում օրեր առաջ տեղի ունեցած փոփոխություններն ավելի քան մտահոգիչ են։ Իսլամական պետությունը Սիրիայի հյուսիսում նոր տարածքներ գրավեց։ Ահաբեկչական խմբավորման զինյալների դիրքերը ընդհուպ մոտեցան Թուրքիայի սահմանին։ Իսլամիստներն այս պահին վերահսկում են Սիրիայի մեծությամբ 5-րդ քաղաքին Լաթակեն սահմանակից Իդլիբ նահանգի մեծ մասը, դեպի արևմուտք Թուրքիայի սահմանի մոտ աննախադեպ հարձակում է իրականացվում։ Թուրքիան ուղղակի շարից է բխում, որ հետևի թե ինչ տեղ ունենում իր սահմանին հարակից հատվածներում և գոնը հնարում սադեկպատ էսպես պատասխան տա ժամանակին տնտեսական պրոյեկտ
ինչպես այս հատվածով էին, այս հատվածի հետ էին կապված, և դեպի միջերկրական ծով ելք, դեպի Թուրքիա, այդ գազանում խողովակները, այնպես որ այստեղ բոլորի ուշադրությունը կարելի ասել ու կենտրոնացած է այստեղ. Ռազմական ինտենսիվ գործողությունները մտահոգիչ են, ասում է Սարգիս Գրիգորյանը, Արաբագետն այնուամենայնիվ նշում է, հյուսիսում բնակվող քրդերը և ընդդիմադիր խմբավորումները ամենայն հավանականությամբ կդիմադրեն իսլամիստներին. Չի կարելի բացառել, որ այն ասում որ որոշակի նաև ակտիվ ռազմական գործողություններ արտասիրական ուժերի կողմից նկատվի ես հատվածում. Մայիսը ծանր էր Հալեպի համար, այսօր Հալեպահայության թիվը նախկին 35,000-ի փոխարեն 7,000 է, հայաշատաղամասերն օրեր շարունակ ռմբակոծվել են, թեև վերջին 10 օրում իրավիճակը զարմանալիորեն խաղաղ է։ Խոտորգից առաջ պես տիրող խաղաղություն է, պես խապուսիկ, բոլորը սպասում են, որ Հալեպի վրա գործողություններ կարողան են։ Հալեպի շրջակայքը ներկայում վերահսկում է նաև Ջաբատ ալ-Նուսրա խմբավորումը, որի պարագլուխ նորերս հայտարարեց, թե պատրաստ է գրավելու մայրաքաղաք Դամասկոսը։ Խմբավորումը շատ խոստումներ է տալիս և ծրագրում ոչնչացնել Ասադի ռեժիմը, սակայն Արաբագետի համոզմամբ խոսքերին հավատալ պետք չէ։ Ջաբատ ալ-Նուսրան իսլամական պետությունից պակաս վտանգավոր չէ։ Իսլամական չարիքի հետևանքներն ակնառու են նաև Իրաքում, տարբեր տվյալներով այդ երկրում 10-15,000 հայ է մնացել, որոնք հիմնականում կենտրոնացած են Բաղդադում, նրանց ևս վտանգ է սպառնում։ Երկրի վիճակը, պայթեցումները, հաբեկչությունները, Արաբագետի դիտարկմամբ միջազգային կոալիցիայի իսլամիստների դիրքերին հասցված օդային հարվածներն արդյունավետ չեն և ինչ-որտեղ ուղղորդում են նկատվում։ Ավելի կոնկրետ այդ հարվածներից հետո հարյուրավոր ջիհադականներից բաղկացած շարասյունն անարգել նոր դիրքեր է տեղափոխվում։ Եթե մի ամիս չէ, գոնե մի երկու ամսից, ասենք իսլամական պետության հիմնական ներուժը մի անգամից համակային ես նկատում եմ կոալիցիան ուժերի հետ համակային գործողությունները, հարցերը մի անգամից կլուծվում են իսլամական պետության։ Սիրիական հակամարտության հանգուցալուծման համար պատկերավոր ասած պայթյունն է պետք և կողմերից մեկի պարտությունը, իսկ այդ պահնը փորձագետների հասուն անում է։ Լուիզա Սուկեսյան, Նարեկ Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։ Հայ-թուրքական հարաբերությունները բարելավվեն Թուրքիայում Կիրակի նախատեսված խորհրդարանական ընտրությունների արդյունքում քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունը կարող է խորհրդարանում հայտնվել, ինչը կփոխի իրավիճակը երկրի ներսում։ Թուրքիա
եմ կիրակի օրը կայանալիք։ Խորհրդարանական ընտրությունները կարող են կանխորոշիչ լինել ինչպես հայ-թուրքական հարաբերությունների, այդպես էլ Թուրքիայի ընդհանուր զարգացման համար։ Համոզված է Կարնեգիի հաստատության Ռուսաստանի և Եվրասիայի ծրագրերի ղեկավար Թոմ Դևալը։ Վերլուծաբանի խոսքով Թուրքիայի նախագահ Էրդողանը ցանկանում է Թուրքիան նախագահական երկիր դարձնել, իր ձեռքը վերցնելով երկրի կառավարման բոլոր լծակները։ Դրա համար Էրդողանին անհրաժեշտ է փոխել սահմանադրությունը, ինչը հնարավոր է խորհրդարանական մեծամասնությունը պահպանելու դեպքում։ Միակ կուսակցությունը, որը կարող է դրան խանգարել, քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունն է։ Եթե քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունը առաջիկա ընտրություններին 10%-ի շեմը հարի և ներկայացված լինի Թուրքիայի խորհրդարանում, ապա իրադարձությունները կարող են զարգանալ երկու սցենարով. Կամ այն կդառնա հզոր ընդդիմադիր ուժ, կամ էլ իշխանական կուսակցության հետաշին կկազմի և կփորձի փոփոխություններն իրականացնել Թուրքիայի կառավարության ներսից։ Թոմ Դևալի խոսքով քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունը բավականին ժողովրդավարական մոտեցումներ ունի։ Party which has brought quite a progressive attitude on the Armenian question. Քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունը բավականին առաջադեմ է Հայաստանի հետ հարաբերությունների հարցում, ժողովրդավարության, խոսքի ազատության և փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության խնդիրներում, այնպես որ նման կարծիքներ առաջին անգամ ներկայացված կլինեն թուրքական խորհրդարանում։ Ըստ վերլուծաբանի, քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունը պահանջում է Թուրքիայից բացել սահմանները Հայաստանի հետ և ճանաչել հայերի դեմ 1915 թվականին գործած հանցանքը։ Դևալը եզրակացնում է, որ եթե ժողովրդադեմոկրատական կուսակցությունը մուտք գործի խորհրդարան, մոտ ապագայում այն արմատական փոփոխությունների չի հասնի, սակայն կխթանի Թուրքիայում տեղի ունեցող փոփոխությունները։ It's not a majority, but a strong minority. Թուրք հասարակության մեջ առկա է ոչ թե մեծամասնություն, այլ հզոր փոքրամասնություն, որը ցանկանում է խոսել անցյալի մասին, բարելավել հարաբերությունները ազգային փոքրամասնությունների հետ, և այդ խումբը հզոր ներկայացված կլինի խորհրդարանում։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։ Ամերիկայի մեծ հանգների նախագահ Բարակ Օբաման ստորագրել է օրենքը, որը թույլ է տալիս հատուկ ծառայություններին տվյալներ հավաքագրել քաղաքացիների մասին ահաբեկչությունները կանխելու նպատակով իրականացվող միջոցառումների շրջանակում, այդ մասին հայտնել է Սպիտակ տունը։ Օրենքը բարեփոխում և ընդլայնում է օտար երկրներում լրտեսության և այլ նպատակների վերաբերյալ իշխանության կոնկրետ մարմինների հնարավորությունները։ Օտար երկրներում լրտեսության մասին հիշատակումը կապված է Միացյալ Նահանգների սահմաններից դուրս գտնվող ահաբեկիչներին հետևելու համար։ Ի թիվս այլ կետերի փաստաթուղթ
Ինչը պետք է զրկի հատուկ ծառայություններին, ներառյալ Միացյալ Նահանգների ազգային անվտանգության գործակալությանը, ամերիկացիների հեռախոսային բանակցությունների մասին տվյալներն ինքնուրույն հավաքելու և պահպանելու իրավունքից։ Հատուկ ծառայությունների բարեփոխումը ենթադրում է հատուկ ծառայություններին լայն լիազորություններ տվող հայրենասիրական օրենք անունով հայտնի հակաահաբեկչական օրենքի փոփոխություն։ Այժմ երկրի ներսում ամերիկացիների հեռախոսային զանգերի մասին տվյալները կհավաքեն և կպահեն հեռահաղորդակցության կոնցերները։ Ազգային անվտանգության գործակալությունը կարողանա ստանալ յուրաքանչյուր կոնկրետ ֆայլը, ստանալով դատարանի թույլ տվությունը։ Եվրախորհրդի խորհրդարանական վարժողովի մոնիթորինգային կոմիտեն լսել է իր զեկուցողների Պետրո Ագրամունտի և Տադեուշ Իվինսկու հատուկ զեկույցը Ադրբեջանում ժողովրդավարական ինստիտուտների վիճակի մասին։ Նախորդին Փարիզում կայացած մոնիթորինգային կոմիտեի նիստին զեկույցը հաստատվել է։ Նիստին նշվել է նաև, որ ոչ կառավարական կազմակերպությունների, ակտիվիստների, լրագրողների և իրավապաշտպանների վիճակը Ադրբեջանում զգալիորեն պատարացել է։ Նրանցից շատերը հայտնվել են ճաղերի հետևում և ենթարկվում են հետապնդումների։ Կոմիտեն կոչ է արել Ադրբեջանի իշխանություններին դադարեցնել քաղաքացիական հասարակության դեմ բռնաճնշումները։ Հունիսի 23-ին Ագրամունտի և Իվինսկու զեկույցը քննարկման կդրվի Ստրասբուրգում Եվրախորհրդի խորհրդարանական վարժողովի ամառային նստաշրջանին։ Միավորված ազգերի կազմակերպությունը Բաքվին կոչ է արել մինչև 2015 թվականի հունիսի 12-ը այդ երկրում եվրոպական խաղերի մեկնարկը ազատ արձակել բանտարկված իրավապաշտպաններին։ Մարդու իրավունքների պաշտպանների կարգավիճակի հարցով ՄԱԿ-ի հատուկ զեկուցող Միշել Ֆորստը քննադատել է Ադրբեջանում ակտիվիստներին հետապնդելու և հալածելու քաղաքականությունը և հավելել, որ ակտիվիստները արժանի են մասնակցելու եվրոպական մարզական փառատոնին։ Նա առանձնացրել է Ադրբեջանում Ինտիգամ Ալիևի, Խադիջա Իսմայլովայի, Լելիա Յունուսի և այլոց քրեական հետապնդումները։ Ֆորստը նաև բոլոր մարզիկներին և երկրպագուներին է հորդորել միանալ իր կոչին։ Արդեն տևական ժամանակ սկանդալների կենտրոնում, իսկ նախորդ շաբաթ քրեական պատմություններում հայտնված ՖԻՖԱ-ի նախագահ Ձեփ Բլատերը կհեռանա իր պաշտոնից։ ՖԻՖԱ-ի շուրջ ծագած կոռուպցիոն սկանդալի ֆոնին Բլատերը օրերս վերընտրվեց այդ պաշտոնում և հայտարարեց, որ չի պատրաստվում հրաժարական տալ։ Նա նմանկայելի գնալու կոչերին անգամ պատասխանել էր, որ սկանդալը իր վերընտրվելու դեմ էր։ Միջազգային լրատվամիջոցների փոխանցումը սակայն Բլատերը այսօր հայտարարել է, որ կհեռանա իր պաշտոնից։ Իր հետ նորդին կընտնելու նպատակով նա ՖԻՖԱ-ում խորհրդի նիստ է հրավիրել։
Բլատերը կմնա իր պաշտոնում, մինչև նոր նախագահի ընտրությունը։ Իսկ ահա բրազիլացի աշխարհահռչակ ֆուտբոլիստ Զիկոն մտադիր է պայքարել FIFA-ի ղեկավարի պաշտոնի համար։ Նա նման որոշում է կայացրել հրաժարականի մասին նախագահ Ζեփ Բլատերի հայտարարությունից հետո։ 62-ամյա Զիկոն, ով այժմ Հնդկաստանի Գոա թիմի մարզիչն է, Facebook-ի իր էջում գրել է, թե պատճառ չկա հրաժարվելու նման փորձի։ Ողջ կյանքս ֆուտբոլի հետ է կապված, դա իմ գիրքն է, գրել է Զիկոն, միաժամանակ ընդգծելով, որ դեռ մտածում է այդ գաղափարի շուրջ։ Եվ մեր թողարկման վերջին մարզական լուրը Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյան այսօր ընդունել է գոկուսին կարատեի Եվրոպայի 8-րդ առաջնությունում առաջին տեղը գրաված Էդիկ Սարգսյանին, շոտոկան կարատեի WSKU վարկածով աշխարհի 6-րդ առաջնությունում առաջին հորիզոնականը զբաղեցրած Ռուդիկ Շուխյանին և Հարություն Ալեքսանյանին, ինչպես նաև երկրորդ տեղերը գրաված Սետրակ Սարգսյանին և Աղաշակ Շուխյանին։ Գյումրու քաղաքապետը բարձր գնահատելով մարզիկների ձեռքբերումները նշել է, որ մշտապես հետևում և հպարտանում է գյումրեցի մարզիկների ունեցած հաջողություններով։ Քաղաքապետը մարզիկներին պարգևատրել է փոքրիկ հուշանվերներով և խոստացել հնարավորինս ցել շենքային նորմալ պայմաններ ապահովելու հարցում։ Սպորտում ունեցած հաջողությունը բնականաբար Գյումրի քաղաքի համար շատ կարևոր է, որովհետև հիմնական խնդիրը կայանում է նրան, որպեսզի մեր քաղաքը դարձնենք ավելի հետևեք լրատ
Հայաստանը այցելելով նաև մեր ինտերնետային կայքի 3w.tsai.am հաջողություն։